Սիրելի ներկաներ, Բերնարդ Շոուն կես կատակ, կես լուրջ իհարկե ասել է, լավատեսությունը ինֆորմացիայի պակասի արդյունք է։ Թեկուզև այդպես, գերադասելի է լինել լավատես, քան հոռետես։ Համաձայն եմ, չէ՞ որ լավատեսական աշխարհայացքի դեպքում մարդու կենսադիր քորոշումը ակտիվ է եւ կառուցողական։ Բեմը տրամադրենք մի երգչուհու, ով այս հարցի վերաբերյալ ունի իր դիրքորոշումն ու մոտեցումը։ Դիմավորեք, Շպրոտ, Պոզիտիվ։ Եվ կրունկ բարային համույն։ I'm thinking.